Տիկին Պապայաներիկ Ալեքսանյանի կալանավորումից արդեն մի քանի օր անցել է, հետաքրքրում է, թե այս պահին ինչ փուլում է գտնվում գործը և ինչ քայլերի եք պատրաստվում։ Նախ, ինչպես արդեն գիտեք, Էրիկ Ալեքսանյանին մեղադրանքի առաջադրվել բացառապես կապված իր մասնագիտական գործունեությունն իրականացնելու հետ։ Մասնավորապես, մեղադրանքի մեջ հստակ արձանագրված է, որ Էրիկ Ալեքսանյանը խոչընդոտները վերացնելու եղանակով օժանդակել է դատավորին, որպեսզի վերջինս իր լիազորությունները չարաշահի և անցնի։ Եվ խոչընդոտի վերացում, որպես այդպիսին, վարույթն իրականացնող մարմինը մեղադրանքի որոշման մեջ նշել է Էրիկ Ալեքսանյանի կողմից խափանման միջոցի վերաբերյալ միջնորդություն ներկայացնելու հանգամանքը։ Բոլորս գիտենք, որ Էրիկ Ալեքսանյանը հանդիսանում է Փաստաբանների պալատի անդամ, փաստաբան և տվյալ վարույթի շրջանակներում հանդես է եկել որպես պաշտպան և բնականաբար իր վստահորդը եղել է անազատության մեջ և դա բոլոր փաստաբանների սպարտականությունն է նախ և առաջ լուծել խափանման միջոցի հարցը այն մեղադրյալի, ով գտնվում է անազատության մեջ և բնականաբար Էրիկ Ալեքսանյանը օգտվելով իր դատավարական իրավունքից և առաջնորդվելով նաև փաստաբանության մասին օրենքով իր վստահորդի լավագույն շահից ելնելով, իրացնելով իր դատավարական իրավունքը ներկայացնել է միջնորդություն խափանման միջոցը փոփոխելու և ալենթրակային խափանման միջոցի կիրառումը թույլատրելի ճանաչելու վերաբերյալ, որը բնականաբար չի կարող խոսել որևէ հանցակազմի պահպանակության մասին։ Սա ընդհանուր առմամբ մեղադրանքի որոշումն է։ Ինչ վերաբերում է ինչ են կարել, ներկայացրել ենք բազմաթիվ միջնորդություններ և բողոքներ և գլխավոր դատախազություն և վարույթնականացնող մարմնին, ինչպես նաև արդեն ներկայացրել ենք վերաքննիչ բողոք կանանավորման որոշման դեմ։ Եվ այս համատեքստում ցանկանում եմ խոսել հատկապես հետևյալի մասին. Էրիկ Ալեքսանյանին ձերբակալելու օրը վերջինիս մոտից անձնական խոզարկությամբ արգրավել է փաստաբանական գաղտնիք պարունակող էլեկտրոնային կրիչ, մինչդեռ քրեական դատավարության օրենսգրքի համաձայն, ինչպես նաև փաստաբանության մասին օրենքի համաձայն արգելվում է փաստաբանական գաղտնիք պահպանակող որևէ տեղեկություն նյութ հավաքել, պահպանել և օգտագործել։ Սա բառացի նախատեսված է քրեական դատավարության նոր օրենսգրքով։ Եվ ղեկավարվելով քրեական դատավարության օրենսգրքով, ինչպես նաև փաստաբանության մասին օրենքով, միջնորդություն ենք ներկայացրել վարույթնականացնող մարմնին, որպեսզի փաստաբանական գաղտնիքներ ընդ որում մի շարք տարբեր գործերով, գիտեք, Էրիկ Ալեքսանյանը իրականացնում է պաշտպանություն, որպեսզի ետ վերադարձվի էլեկտրոնային կրիչը, որը պահպանակում է բազմաթիվ փաստաբանական գաղտնիքներ տարբեր գործերի վերաբերյալ, այսօր ստացվել է վարույթնականացնող մարմնի կոմից կայացված որոշումը, որով վերջինս մերժել է պաշտպաններիս այդ միջնորդությունը։ ԱԱԾ-ի մասին է խոսքը։ Այո, այո։ Ինչ կրիչի, ինչ տարբերակով, հեռախոս, թե այլ կրիչ։ Այդ մասով եկեք չբացահայտենք, հա, ամեն դեպքում խոսքը էլեկտրոնային կրիչի մասին է, որը որ պահպանակում է փաստաբանական գաղտնիք, ընդ որում հեռախոսը եւս, սա ուղղակի նշեմ, մենք թերևս չենք բացահայտում խոսքը ինչ էլեկտրոնային կրիչի մասին է, այնուամենայնիվ նույնիսկ փաստաբանի բջջային հեռախոսը հանդիսանում է փաստաբանական գաղտնիք պահպանակող էլեկտրոնային կրիչ։ Ինչպես է գնահատում այս առարկը վարույթն իրականացնող մարմնի կողմից, ինչու են այսպես վարվում։ Հաշվի առնելով այն սին մեղադրանքը, որը որ առաջադրվել է Էրիկ Ալեքսանյանին, ինչի հիման վրա էլ հետագայում անհիմն կերպով լրիվ ազատությունից զրկվել է Էրիկ Ալեքսանյանը, սա խոսում է այն մասին, որ այդ գործողությունները ուղղված են կոնկրետ փաստաբանական համայնքի դեմ, փաստաբանի անկախության դեմ, և այս որոշումը եւս խոսում է այն մասին, որ այդ գործողությունները ուղղված են փաստաբանի անկախության դեմ։ Իզուր չէ, նորից եմ շեշտում, որ քրեական դատավարության օրենսգիրքը, որը որ առաջնորդվում է նախաքննական մարմինը, հստակ սահմանված է 26-րդ հոդվածով, եթե չեմ սխալվում, որ արգելվում է փաստաբանական գաղտնիք պահպանակող տեղեկություններ տվյալներ հավաքելը, պահպանելը և օգտագործելը։ Իզուր չէ, որ օրենսդիրը սա սահմանել է և սրանով պարտավորվել ղեկավարվել բնականաբար քնչական մարմինը, սակայն անտեսում է, այսինքն եւս մեկ ապացույց առ այն, որ գործ ունենք փաստաբանի անկախության դեմ ուղղորդված գործողությունների հետ։ Տիկին Պապայան, եթե այս իրավիճակը ամփոփելու լինենք, ինչ գնահատական կտաք։ Սա ըստ էության ոչ միայն Էրիկ Ալեքսանյանի դեմ է, այլ կարծես թե ընդհանուր փաստաբանական համայնքի դեմ։ Դուք ինչ գնահատական կտաք այս մասով։ Այդ մասին մեր տարբեր գործընկերներ նաև տարբեր հրապարակումների միջոցով, ինչպես նաև հարցազրույցների տեսքով իրենց դիրքորոշումները հայտնել են, մենք եւս գտնում ենք, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ պարոն Ալեքսանյանը փաստաբանական համայնքի կարկառում ներկայացուցիչներից էր, այո, այս գործողությունը ուղղված է փաստաբանական համայնքի դեմ, այո, այս գործողությունը ուղղված է փաստաբանի անկախության դեմ։ Սա այսինքն ճնշում է զգուշացում, որ ով փորձի, այսպես ասած, իշխանություններին դեմ լինել, նման իրավիճակ կհետևի դրան։ Գուցե չեմ բացառում։ Ամեն դեպքում այս ամեն ինչը վկայում է այն մասին, որ գործ ունենք փաստաբանի անկախության դեմ ուղղորդված գործողությունների հետ։